Ադրբեջանցիները չեն ցանկանում ապրել Լեռնային Ղարաբաղում։ Իշխանությանը մոտ կանգնած լրատվամիջոցներից մեկի հրապարակումը խառնել է Բաքվի խաղաքարտերը։ Սա զգուշացում է այն ադրբեջանցիներին, որոնք օկուպացված Արցախում տուն են ստանում, հետո թողնում ու գնում են Բաքու։ Տարբեր տեղեկությունները փաստում են, որ շատերը չեն մնում ու չեն ապրում օկուպացված տարածքներում եւ այդ թվում իհարկե օկուպացված Ստեփանակերտում եւ այլ քաղաքներում։ Ադրբեջանը իհարկե մեծ շոու է պատրաստում եւ այդ չակերտավոր մեծ վերադարձի կոնցեպտն է դրել շրջանառության մեջ, բայց փաստերը ցույց են տալիս, որ դա ընթանում է չափազանց դանդաղ տեմպերով եւ Ադրբեջանը իր համար ցանկալի արդյունքներ չի հասնում։ Ադրբեջանի կառավարությունը նախատեսում է մինչև այս տարեվերջ 20,000 մարդ բնակեցնել Ղարաբաղում, իսկ առաջիկա 2 տարում այդ թիվը հասցնել 140,000-ի։ Ես կասում եմ, թե խնդիրը հրատապ չլիներ, այդ կայքը, որը կրկին իշխանական քարոշչական կայք է, նման հրապարակում չէր անի բացահայտ տեքստով։ Աբշերոնյան Սուլթանի, նրա իշխանության ու պետական լրատվամիջոցների աչքից հեռու են տեղաբնակները դժգոհում ու պնդում, որ մեծ վերադարձի ծրագիրն իրականում փող լվանալու ևս մեկ միջոց է ու կոռուպցիայի աղբյուր։ Ուշագրավ է հրապարակված նյութի տակ ծավալվող քննարկումը։ Ադրբեջանցի օգտատերերը գրում են, որ Բաքվում շատերն անտուն են, բազմաթիվ սոցիալական խնդիրներ կան, բայց Ալիևի վարչակազմն ամբողջ գումարը ուղում է Ղարաբաղ։ Մասնագետի խոսքով ադրբեջանցիներն այնտեղ չեն ցանկանում ապրել, քանի որ նախ ապահովության զգացում չունեն։ Այդ տարածքը Ադրբեջանը իրականում պահում է ամբողջությամբ փակի տակ, այնտեղ ուղղակի սովորական ադրբեջանցին չի կարող վերկենալ, ճամփորդել ու գնալ։ Եթե հիշեք, որևէ խոչընդոտ երբևիցե չի եղել, որ մենք այցելենք Արցախ, ոչ մեկ մեզ չի խոչընդոտել, բայց այնտեղ հատուկ թույլտվություններով են գնում, այնտեղ զինծառայողները առանձնակի վերահսկողության տակ են գտնվում, կապի միջոցներից ավելի կտրված են։ Ես ձեզ ասեմ, որ նաև բանակում տարբեր հրապարակումներ երբեմն լինում են կոռուպցիայի հետ կապված եւ տարբեր տեղերից եկող ինֆորմացիան փաստում է, որ մարդիկ գումար են վճարում, որ այնտեղ ծառայության չգնան։ 2 տարի առաջ էր, նոյեմբերին, Ադրբեջանի կառավարությունը մեծ վերադարձ օկուպացիայից ազատագրված տարածքներ վերտարությամբ հատուկ ծրագիր ընդունեց, որի հիմնական նպատակներից է խելացի քաղաքներ ու գյուղեր կառուցել բարձր չափանիշներով։ Ենթակառուցվածքների մասով իհարկե գործանում են, բայց Ալիևը քիչ փող չի ծախսում նաև բեմադրությունների վրա։ Օգտագործելով սեփական ժողովրդին, աշխարհի աչքին թոզ է փչում, թե վերադարձը կայացավ, բար օրինակը Ստեփանակերտի համասարանի բացման շոուն էր։ Հիմա քանի ուսանողունի այդ բուհը, ինչպես է անցնում դասաпроцеսը, տեղեկություն չկա։ Ալիևը եւս մեկ անգամ ընդ որում շեշտեց, որ թույլ չի տա Հայաստանի հետ բարիդրացություն քարոզող մարդկանց ներկայություն Ադրբեջանում, թույլ չի տա այդ դիսկուրսները, եւս մեկ անգամ դա շեշտեց։ Ու ընդհանուր առմամբ դժվար է հասկանում եք այս տարածության վրա իմանալ գնում են, չեն գնում, բայց երբեմն եկող այդ ինֆորմացիան փաստում, որ ինքը այդ հարցում խնդիրներ իրապես ունեն։ Ստեփանակերտում հիմա զանգվածաբար քանդում են բնակելի շենքերը, իսկ Հայաստանի իշխանությունը փակել է վերադարձի էջը։ Արցախցիների սեփականության իրավունքն ապահովելու կամ իրավական գործընթաց սկսելու մասին խոսք անգամ չկա։ Իհարկե իրենք ունեն վերադարձի սեփականության եւ բազմաթիվ այլ իրավունքներ, հավաքական։ Ուրիշ բան, որ պետությունը կոնկրետ տվյալ դեպքում Հայաստանի Հանրապետությունը հրաժարվում է սпасարկել եւ հետամուտ լինել այդ իրավունքների իրագործմանը, բայց ես ասում եմ, երբ այս իրականության մեջ Ադրբեջանը, Հայաստանը հրաժարվում է իր անկախտելի ու ամրագրված իրավունքներից, Ադրբեջանը իր համար հորինում է գոյություն չունեցող իրավունքներ եւ դրանք փաթաթում մեր վզին։ Բաքուն 10 ամիս Արցախցիներին բլոկադայի մեջ պահելով ապացուցեց, որ իր գլխավոր նպատակը Արցախն առանց հայերի թողնելն է, հիմա էլ առաջիկայում էլ։ Իզաբելա Հովանիսյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։